Երկու շաբաթ է Արարատի քաղցրաշեն գյուղում 150 հեկտար տարածք չի ջրվում։ Խնդիրը գյուղացիներին կառավարության շենք է հասցրել։ Այգիները չորանում են, իսկ ում դիմում են ոչ մի օգուտ։ Էս ինքը իր պաշտոնած պաշտոնյաները սաղ պատահական։ Ստի ծնդից բռնել բերել։ Բռնել բերել տրետ է։ Չի խասկնալ։ Բերել է մարսպետա տրել։ Քաղաքագիտության ամբիոնն ավարտ է։ Այս մարտարտի արտակի գործերի նախարար է մարդու, բերես մարսպետի չանգի։ Այս ընթացքում միայն մի մարդ է մոտեցել, իրենց խոսքով փողկապավոր մեկը, ով էլեկտրիկ է ներկայացել։ Դիմել եմ, ասում եմ էլեկտրիկ եմ, ես հետ համում դիմեմ, էլեկտրիկին ասեմ արի արտաշատի ջրի հարցումը, դորիս է հարցումը։ Ջուրն ինչ է, ամառորով չեն տալիս, ջրարից ասում են պայմանագիր չունեն, կամ մամուր է հավաքված։ Դրանում էլ են իրենք մեղավոր, համաձայն են, պայմանագիր են ուզում, թող բերեն կնքեն, ով է դեմ։ Ես պայմանագիր ունեմ, ապրիսի մեկ չեմ կարում ջուր արեմ, դատիկինս դաշտում է, ես կան նշտավան գալի, ասմ է խաղողը այգի պճասավ արդեն։ Իմ արտադրած միրքը, եթե անվորակա, մեղավորը ես եմ, քո կանալը, որ կեղտոտա, դու քո մեջ մանարի, եկել ես գյուղացուցի, ինչ եք ուզում։ Հեսա երեխեքը գարուն է, աշունակ է, հեսա երեխեքին դպրոցա, ուսմանա, ուսման վարձա, ոնց ենք անելու։ Իրենց պահանջը միայն վարչապետից է, ասում են թող գա մեղավորներին պատժի, իրենք էլ ջուր ունենան։ Ես անձամբ հեռուստատեսությամբ նստած լսել եմ, պարոն Փաշինյանը հանձնարարական տվեց, մարսպետներին, ջոյերին, որ փետրվարի 15-ն է, 13-ն է, որ բոլորը իրաց տեղում ընեն, պատրաստվեն ջրային ոռոգման սեզոնին, ինչ են արել։ Մարսպետը խնդրի մասին գիտի, բայց ոչ մի օգուտ, ասում են թող իր թանկարժեք մեքենան խնայի, բայց ուրիշ մեքենայով գոնե գա, հարցին լուծում տա, եթե չէ, գնալու են Արտաշատ, ճանապարհը փակեն։ Եսի մինչ արին, բերին մարսպետներին դմդմ փու արին, բայց անիմաստ։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։